vegetarianță, de putem în cam forță, e vă să te vedem că e așa, nu se duce în urmă, nu am și cocă cu sacțiune, tot cu si e să facem o rând, să facem o rând, dar să facem o rând, hai să avem în cartul meu, în loc ca în loc să stăm, voci nu e și aici, nu e ce, dar atunci o să te vedem și acum te vom avea de vom ca o rândă, am făcut համարի սկիզ բառավայր շարժման, գիտենք, որ այս շարժումը սկիզ բառավայր կոռուպցիոն, այդ քրքրի օլիգարխին եւ այլ շատ անհատարածյալներից է, դուք իհեսում եք նրանց արկայանի քարտը։ Դե գիտեք, նախ ինչ չի հասկացա, ոնց պետքա պարոն Մարկարյանը տուն ու վարկի նորից տան։ Հա, բայց 5 տարի հետո ոնց ինքը պետքա տուն ու վարկի, երբ ինքը հասկացա, ինձ ինքը նա հրաժարվում է իր ղեկավար դերից հանրապետական դաշնակցության եւ սկսում են որ վաղուց ժամանակներ, որովհետեւ շատ քիչ են կուսակցությունները Հայաստանում, որոնք հավակնում են մեծ դեր խաղալ եւ որտեղ 90-ականների վերջին ղեկավարության փոփոխություն չի եղել։ Այսինքն այս առումով ես նաև գիտեմ, որ կարծես թե հայկական դաշնակցության մեջ ղեկավարության փոփոխությունը հիմա քննարկվում եւ ես բազմաթիվ ես ասում շարքային դաշնակցականների հետ զրուցել եմ եւ նրանք վաղուց դեռևս այս հեղափոխությունից առաջ հատ տարիներ առաջ սպասում էին այն պահին, որտեղ նրանք չէին ողջունում այն քաղաքականությունը, որը տարվում էր պարոն Մարկարյանի օրոք, հա, համագործակցել հանրապետական կուսակցության հետ եւ այստեղ իհարկե շատ հետաքրքիր է պարոն Մարկարյանի այս նկատառումները, որովհետեւ երբ որ հեղափոխությունը սկսվում էր, այն հեղափոխական դաշնակցությունը նույնիսկ ճանվում էր, հա, եւ հենց սպառում Մարտանի քաղաքական դիտն էր, հա, որտեղ էս համոզված են, որ շարքային դաշնակցականները վաղուց արդեն չէին աջակցում հանրապետական կուսակցությանը եւ շարժման ժամանակ շատ շարքային դաշնակցականներ շարժման առաջին շարքերում էին։ Այսպես որ կարծում եմ, այստեղ տուն ուղարկելու հետ մենք խնդիր չունենք, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է մեզ տուն ուղարկողը եւ եթե 5 տարի հետո նա քննարկի մեկ այլ քաղաքական ուժի, մենք մեծ աջակցություն կտնենք տուն։ Բայց պարոն Մարտարյանը չի այդպես տուն ուղարկել։ Դուք բացառում եք, որ մեծամասնություն չի լինի քաղաքացիական պայմանագիրը 5 տարի հետո դեռ ունեցող։ Դուք գիտեք, ես ոչ մի բան չեմ բացառում, ես 5 տարի հետո ինչպես Հայաստանի քաղաքացին կորոշի, այնպես էլ կլինի եւ այժմ մենք ունենք շատ մեծ վստահություն պաշար եւ ես հուսով եմ, որ 5 տարի հետո այդ վստահություն պաշարը կպահպանվի, բայց ի վերջո Հայաստանի Հանրապետության քաղաքացին է որոշողը, եթե անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացին քվեարկի պարոն Մարկարյանի օգտին, ինչը ես շատ քիչավանական եմ համարում, մենք այդ որոշումը կընդունենք եւ կգնանք, բայց կգնում եմ, որ ես շատ քիչավանական եմ համարում, որ 5 տարի անց հենց պարոն Մարկարյանի այդ տեսլականն է նշանակություն ունենալու։ Դուք ի՞նչ եք անելու, որ տուն չգնակա, ինչ կարող եք ասել։ Դե պետք է աշխատենք, մենք գիտեք, մեզ համար պետք է իմ երկրական կարծիքը կարող եմ ասել, որ մեզ համար կարևոր պետք է լինի ոչ թե տուն գնալ կամ չգնալը, այլ մենք ծրագրերը իրականացնել։ Մենք պետք է մենք ծրագրերը իրականացնենք եւ եթե մենք մեր աշխատանքը լավ անենք, կարծում եմ, որ քաղաքացիները 5 տարի անց կգնահատեն եւ կսվիակեն մեզ, եթե